Ամբողջ գիշեր Ֆրանսիայի կառավարությունը փորձում էր լուծումներ գտնել երկրում սկսված քաոսի համար։ Նախագահ Մակրոնի հանձնարարությամբ վարչապետ Էդուարդ Ֆիլիպը հանդիպել է խոշորագույն կուսակցությունների ղեկավարներին։ Ընդհանուր լուծում գտնել չի հաջողվել, իսկ դեպատներն այսօր կշարունակվեն օրենսդիր մարմնում։ Հունվարին նախատեսված հարկերը չպետք է ուժի մեջ մտնեն, մինչև քննարկումների սկիզբը պետք է չեղարկել այդ հարկերի ուժի մեջ մտնելը, այլապես այս բոլոր գործընթացները վստահություն չեն ներշնչի։ Հանրապետական ներկուսակցության առաջնորդ Լորան Վոկյանն էլ առաջարկում է հարցը լուծել հանրաքվեի միջոցով։ Անհրաժեշտ է, որ նախագահը երկիրը դուրս բերի փակուղուց և ֆրանսիացիներին հնարավորություն տա արտահայտելու իրենց կարծիքը։ Ազգային միասնություն կուսակցության առաջնորդ Մարին Լպենը ստեղծված վիճակի հանգուցալուծում է տեսնում արտահերթ խորհրդարանական ընտրությունները։ Այս առաջարկին հավանություն են տվել նաև այլ կուսակցությունների ղեկավարներ։ Մինչ քաղաքական գործիչները լուծումներ են փնտրում, 57 մարտ այսօր կանգնել է դատարանի առաջ։ Նրանք մեղադրվում են մայրաքաղաք Փարիզում անկարգություններ կազմակերպելու համար։ Վարդան Հովսեփյան, Հայլուր։